սիմֆոնիա է, ուտեստ չէ։ Ինչ ուտել լանչին Քամանչայում, տարբերակ ես իմ օրերով, երկրորդ ոնց որ։ Այսօր սկսում եմ իմ ամենասիրածից, պարզ լանչի տարբերակ։ Լոլիկով ձվածեղ։ Ուտես գնաս քնես, չէ, լանչին չի կարելի։ Հացով է, չէ, ճիշտ։ Առանց ավելորդությունների։ Լոլիկ, ձու, կարագ ու հաց։ Ճիշտ է երևի սկսել ապուրից։ Միսիկներով, կարմիր, բորշն է։ Ոչխարի պանիր, լավ թոթով կտոր։ Սպիտակ շորերով ուտելն է վտանգավոր։ Ամառային աղցան։ Հացով, պարտադիր պանրով, հորած, լոլիկ, քիչ վարունգ, բիբար։ Այս հենց աղցանը հալվա։ Տոլմա, հայկական, ավանդական, պապական, լանչի ընկերը։ Տոլման սենց պետք է լինի։ Այն չափի մի բերան անես, ատամիդ տակ ճտտա։ Շատ հալվա։ Գառան տոլմա։ Պղպեղանի պետ ենք վերցնում, բիբարը, քչե կոտեմ, շատ բարի համ ունի։ Այս ժվժիկը, այսքան հյութալի, այս սոուսի համար արժի պատվիրել։ Ոնց են համերը փոխում իրար, ճիշտ հերթականությամբ, տոմատի թթվաշությունը, նրբությունը, ամեն ինչը ամփոփվում է տապակած սոխի համով։ Սիմֆոնիա է, ուտեստ չէ։ Ինչ լանչ առանց կամպոտ, սերկեֆիլ։ Կյանքը ստացված է այսօր։ Կարելի է շաբաթը ստացված համարել, որովհետև հիմա ես ուտելու եմ գառան մսով փիդեն։ Ջրալի է, խմորն էլ էս գառան համը ներծծել է։ Մուա! Գառան սիրահարների համար ինձ թվում է սա հրաշք է։ Կշտացնող ու շատ համով։ Համեցեք, այսքանը չպատվիրեք, մի-մի բան կպատվիրեք, ձեզ տեսած պահեք։ Եկեք լանչի Քամանչա։